վիշապաքար կլոր քանդակ է։ Կլոր քանդակ նշանակում է, որ այն բոլոր կողմերից մշակված է եւ տեսանելիության դաշտ է ստեղծում բոլոր կողմերից։ Որ կողմից էլ դու մոտենաս կլոր քանդակին, այն տեսանելի է, այն ինչ որ բան ունի ասելու։ Կան վիշապաքարեր, որոնց դուք յետևից նայում եք, չեք տարբերում վիշապաքարը թե խաչքարը։ Մոտենում ես, նոր սկսում ես տարբերությունը տեսնել։ Էլ չեմ ասում, որ կան բազմաթիվ խաչքարեր, վիշապաքարեր, որոնք խաչքար են դարձվել։ Ասեմ նաև, որ կա այդպիսի ընդամենը մեկ դեպք, երբ որ վիշապաքարը դարձվել է ուրարտական կոթող, վրան էլ ուրարտական արձանագրություն է, այո, Գառնիի ուրարտական արձանագրությունն է Արգիշտի առաջինի, որտեղ նա հիշատակում է այդ տարածքի գրավման մասին եւ զարմանալի է, որ այն արված է վիշապաքարի վրա։ Հիմա հարց է առաջանում. Արգիշտի առաջինը լեգիտիմացրել է այդ վիշապաքարը, թե պղծել է այն։ Բարև ձեզ, այսօրվա մեր մաքուր պատմության զրույցի հյուրն է Արսեն Բոբոխյանը, ով հնագետ է, Հնագիտության և ազգագրության ինստիտուտի տնորեն, և մենք խոսեցինք այսօր վիշապների մասին, վիշապաքարերի մասին, մի ունիկալ, մի առանձնահատուկ երևույթի մասին, որ ուղեկցում է մեզ ամբողջ մեր պատմության ընթացքում։ Մենք փորձեցինք հասկանանք, ինչ է վիշապաքարը, ինչ գործառույթային նշանակություններ, որտեղ է տեղադրվում, ինչու է հենց այդտեղ տեղադրվում, եւ ընդհանրապես ուսումնասիրվածության աստիճանը, ինչքանով մենք գիտենք եւ ինչքանով մենք հասկանում ենք ընդհանրապես վիշապների էությունը։ Դիտեք, շատ հետաքրքիր կլինի։ Արսեն ջան, շատ ուրախ եմ այսօրվա մեր հանդիպման համար, եւ նաեւ այսօր իմ համար կլինի շատ կարեւոր մի բացահայտում, կարեւոր բացահայտումների օր, որովհետեւ այն թեման, որի մասին մենք խոսելու ենք, իհարկե մեր բոլորի շատ հարազատ է հայերիս վիշապների կամ վիշապաքարերի թեման, բայց արի ու տես, որ շատ բան չգիտենք դրա մասին, ու դրա համար կուզենայի ամենապրիմիտիվ պարզ հարցից սկսենք. Ինչ է վիշապաքարը? Շատ շնորհակալություն հրավերի համար։ Ընդհանուր առմամբ վիշապաքարը իր անվամբ մի տեսակ առաջին հայացքից առեղծվածային մի բան է նշանակում։ Մեր պատմության մեջ սկսած են գրավոր պատմության առաջին էջերից, 5-րդ դարից, վիշապ հասկացությունը բավականին ակտիվ կերպով մեր գիտակցության մեջ կա, եւ 20-րդ դարի սկզբից այն մի տեսակ նորից վերածնվեց, նոր բովանդակություն ստացավ հանձին վիշապաքարերի։ Ուրեմն, որ պարզ ասենք, վիշապաքարերը արձաններ են կամ կոթողներ են, որոնք մոտավորապես 1.5 մետրից մինչև 5.5 մետր են հասնում։ Նրանք արձաններ են, որոնք կարծր քարից են ստեղծված։ Կարծր քարը ասելով նկատի ունենք բազալտ, անդեզիտ, հրաբխային քարեր են, որոնք բավականին մեծ չափերի են հասնում, մասնավորապես տարածքից տարածք տարբեր է։ Օրինակ, եթե մենք վերցնենք մեր այսօրվա Հայաստանի տարածքը, համեմատենք Ջավախքի տարածքի հետ, որտեղ նրանք եւս իհայտ են գալիս, այնտեղ շատ ավելի մեծ գաբարիտներով են իհայտ գալիս Ջավախքում, քան մեր տարածքում Հայաստանի Հանրապետության, տարբեր տարածքներում տարբեր ձևով է։ Ուրեմն 1.5-ից մոտ 5.5 չափով պաշտամունքային հուշարձաններ են, որոնք հանդես են գալիս երկու մակարդակների վրա։ Այնտեղ, որտեղ որ մարդիկ են ապրել, այսինքն ծովի մակերևույթից մոտ 1200 մետրից մինչև 2300 մետրի վրա։ 2300 մետրը Հայաստանի տարածքում, ընդհանրապես հայկական լեռնաշխարհում այն սահմանն է, որտեղ որ բնակավայրերը ավարտվում են։ Եվ երկրորդը 2300-ից մինչև 3000-3200 մետր, այնտեղ որ մարդիկ չեն ապրել, սակայն ունեցել են սրբավայրեր եւ բարձրացել են սար, իրենց կենդանիներին տարել են սար։
այս երկու մակարդակի վրա են իրենք ի հայտ գալիս։ Եվ ջրի աղբյուրների մոտ, հա, ճիշտ գիտեմ, այդ վիշապականը։ Այո, վիշապակ հայերը ուղղակիորեն կապված են ջրի հետ, ջրի աղբյուրների հետ, բայց ոչ միայն։ Բայց ոչ միայն։ Նրանց գործառույթը բազմապիսի է, այսինքն մի կողմից նրանք կապվում են ջրի հետ, մյուս կողմից կապվում են կայծակի հետ, երրորդ կողմից կապվում են օդի հետ, տարերային կերպարներ են, որոնք ըստ էության իրենց մարմնավորումը գտել են այդ արձանների մեջ և ընդհանուր առմամբ բնորոշ են ամբողջ հայկական լեռնաշխարհի համար։ Նրանց հիմնական կենտրոնը Արդի Հայաստանն է, վերցնենք Արագածը հատկապես, Գեղամա լեռները, հանդիպում են Սյունիքում, բայց նաև Հայաստանի Հանրապետությունից դուրս, Ջավախքում, Թրեխքում, Արևմտյան Հայաստանում վերջին շրջանում բավականին քանակությամբ դուրս են գալիս, հատկապես Վանի շրջանում։ Մենք ունենք տվյալներ, որ դրանք բավականին տարածված են Էրզրում, Կարս շրջանում, Տայքում, Վանից հարավ, նույնիսկ Վանից հարավ, Եղերով լեռան վրա, այսինքն որտեղ որ նարեկավանքն է գտնվել, այսինքն իրենք մի երևույթ են, որը մենք կարող ենք համեմատել նշանակությամբ խաչքարերի հետ։ Խաչքարերն էլ բնորոշ են հայկական լեռնաշխարհին, հայկական մշակույթին, տարածված են կոմպակտ մի տարածքում և ունեն իրենց բազմաֆունկցիոնալ նշանակությունը։ Իսկ վիշապ, ինչի վիշապ, վիշապի պատկերներ են, թե այդ անվանման հարցն է ինձ նաև հետաքրքրում։ Վիշապաքարերը կենթանական պատկերներ են։ Պարտադիր չի, որ լինի, այսպես մեր պատկերացմամբ, միայն վիշապ։ Իրականում վիշապաքարերը ոչ մի կապ չունեն այն վիշապների հետ, որոնք մենք որոնք մենք պատկերացնում ենք արևելյան առասպելներում, ճապոնական կամ չինական։ Ընդհանրություններ կան, արքետիպային ընդհանրություններ, բայց մեր վիշապները ձկներ են, ցլեր են կամ այդ երկուսի խառնուրդը։ Ընդ որում մի հետարքիր օրինաչափություն ի հայտ եկավ, երբ մենք սկսեցինք քարտեզագրել այդ երևույթը, պարզվեց, որ ձկները և ցլերը կարող են ինչպես միասին հանդիպել, այնպես էլ տարանջատ հանդիպել, բայց ձկների ու ցլերի միացմամբ ստեղծվածները, որոնք մենք հիբրիդ ենք կոչվում, ի հայտ են գալիս միայն Գեղամա լեռներում։ Այնտեղ կան այնպիսի վիշապաքարեր, որոնց մի մասը ձուկ է, մի մասը ցուլ է, երկուսը միասին։ Այսինքն տվյալ պարագայում մենք գործ ունենք խառնեյակների հետ, որոնք շատ հավանական է իրենց ժամանակով ավելի ուշ կարող են լինել։ Իդեպ ժամանակի մասին էլ ասեմ, վերջին մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ վիշապաքարերի գոյության վերջին շրջանը պետք է լինի մեր մասնագիտական լեզվով ասած վաղ երկաթի դարը, այսինքն մոտ 1200-1000 թվականները։ Սկզբի հարցը մի քիչ բարդ է, հստակորեն մենք կարող ենք ասել, որ երրորդ հազարամյակի վերջը մեր լեզվով ասած հնագիտորեն միջին բրոնզի դարի սկիզբը վիշապաքարերի սկիզբն է ըստ էության, բայց նոր տվյալները վիշապաքարերի ակունքները հասցնում են ընդհուպ մինչև մոտավորապես 4000 թվականը Քրիստոսից առաջ։ Այսինքն այստեղ երկար մի գործընթաց է գնացել, որի մանրամասները մենք այժմ փորձում ենք պարզել, թե ինչպես, որ տեսակը, երբ կարելի է թվագրել, ինչ առանձնահատկություններ կարող են ունենալ դրանք։ Հա, այդ ուսումնասիրություններ մասին նորից գանք, որ ասում ենք, որ փորձում ենք այս ուսումնասիրենք, ընդհանրապես նյութը շատ է, ինչքանի մասին մենք կարող ենք խոսենք մոտավորապես։ Հայաստանի Հանրապետության տարածքում մենք այսօր գիտենք մոտ 115-ից 120 վիշապաքար, այսինքն այն վիշապաքարն են, որոնք մենք հստակորեն փաստագրել ենք։ Եթե դուրս գանք Հայաստանի Հանրապետությունից դուրս, Ջավախքի, Թրեխքի տարածքում ունենք մոտ 30 վիշապաքար, Արևմտյան Հայաստանում արխիվային տվյալներով կարող են հասնել մոտ 50-ի, իսկ ռեյալ մոտ 10-ն են այսօր։ Այսինքն ընդհանուր առմամբ նրանց թիվը այդքան մեծ չի, մոտ
մենք գիտենք մոտ 150-160 հստակ ճանաչելի վիշապաքարերի հետ, եթե արխիվային տվյալները հաշվի առնենք, վիշապաքարերի թիվը կարող է հասնել 200-ի, բայց սա էլ է շատ կարևոր, ընդ որում ի տարբերություն խաչքարի, որը ավելի մեծ և լայն տարածքներում է ի հայտ գալիս և ավելի քանակով ավելի շատ է, վիշապաքարերը շատ քիչ տեղերում և խիստ ընտրված տեղերում են ի հայտ գալիս, ինչը խոսում է այն մասին, որ վիշապաքարերը որոշակի տեղայնացման միտումներ ունեն, և այդ տեղայնացման միտումները նրանց դարձնում են աշխարհագրական և, եթե կարելի ասել, ինքնութենական միավորներ, որոնք ինքնություն են ստեղծել։ Մեր հետազոտությունների ամենակարևոր արդյունքը վերջի 10 տարիների ընթացքում այն է, որ պարզվեց վիշապաքարի ի հայտ գալու լանդշաֆտը, այն տարածքները, որոնցում որպես կանոն վիշապաքարերը ի հայտ են գալիս, դրանք շատ նման են ամֆիթատրոնի, աշխարհագրության կամ երկրաբանության մեջ այդպիսի տարածքները կրկես են անվանվում, կրկեսները սառցադաշտերի կողմից ստեղծված հարթ տարածքներ են, որոնք մի քանի կողմից փակ են, սովորաբար մի կողմից բաց են, այսինքն այնպիսի տպավորություն է ստեղծում, որ վիշապաքարը տեսանելի չէ տարբեր կողմերից, բայց իր համար ամեն ինչ տեսանելի է, այսինքն ստեղծվել են այնպիսի միջավայրեր, որտեղ մարդիկ որոշակի ծեսեր են կատարել, որոշակի պարփակված միջավայրում կարողացել են առնչվել սրբազանի հետ, սակրալի հետ, և ըստ էության այն տեղերում, որտեղ իրենք հանդիպում են, նման սակրալ տարածքների մի համակարգ է ստեղծում, որը տիպիկ է կոնկրետ լանդշաֆտների համար։ Հետաքրքիր է, ուզում եմ շարունակեմ այդ ասածը, սկանալով ֆունկցիոնալությունը, հա, այսինքն ինչ գործառույթ էին կատարում, պաշտամունքային էին, թե այսինքն ինչի համար էին դնում, հա, պարզեցնեմ հարցը։ Գիտեք, այդ հարցին պատասխանելու համար մենք մի քիչ պիտի հետամուտ լինենք նախնադարյան մարդու, հին մարդու մտածելակերպին, հին մարդու մտածելակերպը էապես տարբերվում է մեր մտածելակերպից։ Սովորաբար գիտնականները այդ մտածելակերպը կոչում են սինկրետիկ, սինկրետիկ մտածելակերպի առանձնահատկությունը տարանջատումներ չդնելն է, տարածքների, աշխարհների, արժեքների, այնպիսի տպավորություն է, որ հին մարդու համար տարածքը ամբողջությամբ, տարածությունը ամբողջությամբ սակրալ է։ Տեսեք, քաղաքակրթությունն է, քաղաքակրթության զարգացման հիմնական միտումը որն է, որ ըստ էության գնալով սակրալ տարածքները պակասում են և պրոֆան հասարակ տարածքները շատանում են։ Հնակ կարող ենք վերցնել մեր յուրաքանչյուր միջահանրային տարածքները, օրինակ վերցնենք հենց մեր քաղաքը, Երևանը, չէ՞, այնտեղ սրանից 50 տարի առաջ, 100 տարի առաջ ավելի շատ են եղել բաց տարածությունները, հանրային տարածությունները, սրբազան տարածքները, ինչքան զարգանում է քաղաքը, այնքան այն դառնում է մեծ մեգապոլիս և սրբազան տարածքները կրճատվում են, և քաղաքակրթության վերջնարդյունքը ըստ էության ոչ այլ ինչ է, եթե ոչ սրբազան տարածքների կրճատումը և աստված ոչանի վերացումը վաղ հասարակությունների համար, այն տպավորություն է ստեղծվում, որ ամեն ինչ է սակրալ եղել, և նրանք այդ սակրալ տարածությունները ուղղակի ավելի սրբազնայնացրել են կոնկրետ հուշարձաններով, և այստեղ հուշարձան բառը շատ տեղին է ասել, որովհետև հուշարձանը, երբ որ դրվում է, միավորում է համայնական կոլեկտիվ հիշողությունը, և այդ կոլեկտիվ հիշողությունը անընդհատ այցելությունների միջոցով ստեղծում է տոն, ստեղծում է ինքնություն, և այդ ինքնությունը ըստ էության դառնում է մի կողմից տարածական, իսկ մյուս կողմից նաև գաղափարական, և վիշապաքարերի երևույթը դրանով է հետաքրքիր, վիշապաքարը լինելով արձան որոշակիորեն նշում է տարածություն, և այդ տարածությունից դուրս չի գալիս։
Եվ հասկանալի է։ Նաև տիրապետում է այդ տարածությանը, տիրապետում է այդ տարածության մեջ գործող ժամանակին։ Իսկ մի քիչ ավելի որ ուտիլիտար օգտագործենք, զոհա կարող է օգտագործվի որպես զոհա, զոհեր մատուցելու տեղ կամ իհարկե, որովհետև իրականում վիշապաքարերի երկու տեսակներից մեկը, այսպես ասած, ցելակերպը պատկերում է զոհաբերված ցլան պատկեր։ Տեսեք ինչպես է, վիշապաքարը, վիշապաքարի դիմային հատվածում, որպես կանոն, ցլի գլուխն է, դիմային վերջույթներով, իսկ ետևի մասում կաշվի մնացած հատվածն է ետևի վերջույթներով, նշանակում է, որ ըստ էության ցլի զոհաբերություն է պատկերված։ Սկզբում ցլանը զոհաբերել են, հետո ըստ էության այդ զոհաբերությունը չեն արել և ուղղակի պատկերել են դա, և այդ պատկերման պահը տոնի ամենակարևոր, այսպես ասած, նշանավորումն է, որովհետև այլևս այդ իրադարձությունը դառնում է մշտական։ Եվ այդ մշտականի միջոցով սերունդների միջև կապ է ստեղծում, այսինքն նույն ձեսն են կատարում, մշտապես սերունդ է սերունդ, եւ հա, եւ տվյալ պարագայում վիշապաքարը, որը ընդհանրապես արձանի, կարելի արձանի արքետիպի ինչ որտեղ մի արտացոլումն է, հանդես է գալիս որպես միավորող, ոչ միայն հորիզոնական մակարդակում տարածություն միավորող, այլ նաև ուղղահայաց մակարդակում սերունդներ միավորում, եւ տեսեք այսօրվա մեր իրականությունը, այսօրվա մեր իրականությունը պատմական տեսանկյունից, երբ մենք փորձում ենք ուսումնասիրել վիշապաքարերին մեր այսօրվա հայացքով, ինչ է ստացվում, որ մենք ըստ էության կորցրել ենք կապը երևույթի նկատմամբ, բայց զգում ենք դրա հարազատությունը։ Մենք զգում ենք, որ ինքը վիշապաքարը շատ ճիշտ ձևով է կազմակերպում այն տարածությունը, որը շատ հարազատ է մեզ։ Մենք մոռացել ենք ինչ է այն, որովհետև հազարամյակներ են մեզ տարանջատում, բայց ինչ որ բան մեր մեջ մնացել է, եւ այդ ժամանակաշրջանը, որ մեզ տարանջատում է, ըստ էության թույլ չի տալիս, որ մենք մինչև վերջ նրան հասկանանք, բայց մենք զգում ենք դրա անհրաժեշտությունը, եւ գիտական հետազոտությունը ըստ էության այդ անհրաժեշտությունը լրացնելու որոշակի միջոց է։ Հա, եւ ոչ միայն գիտական, մենք գիտենք, օրինակ, գրքեր, մանկական գրքեր վիշապաքարի մասին, վիշապների մասին, մի տեսակ նաեւ մեր այսպես առօրյա ֆոլկլորի մաս է վիշապները, եւ դրա համար, հա, դա իսկ ինչքան ունիկալ է ինքը մեր հայկականության, ոչ թե հայկականության, ինչքանով տեղային է, ինչքանով մենք կարող ենք տեսնենք նմանատիպ այլ երևույթներ աշխարհի այլ մասերում, տարածաշրջաններում։ Գիտեք, վիշապաքարի կարևոր առանձնահատկությունը ներառում է, որ այն հավասարապես և տեղային է կամ բնորոշը մեր տարածաշրջանին, ինչ որտեղ նաև ազգային է, բայց նաև համամարտկային է։ Տեղային է այնքանով, որքանով այն խաչքարի նման դուրս չի գալիս հայկական լեռնաշխարհի տարածքից որպես ֆենոմեն, որպես երևույթ, բայց ունի տարբեր զուգահեռներ։ Օրինակ, մենք տարբեր մշակույթներում, հատկապես արևմտաեվրոպական մշակույթներում ունենք մենհիր հասկացությունը։ Մենհիրը թեթև մշակված մոնումենտալ քար է, որը սովորաբար պատկեր չի ունենում, բայց գործառույթով շատ նման է վիշապաքարին, մենհիրն էլ է ինքնություն ստեղծում հին հասարակություններում, այն դրվում է որևիցե իրադարձության կապակցությամբ, դա լինի կյանքին թե մահվանը վերաբերող, նախնիների պաշտամունքին, ջրի պաշտամունքին, կրակի պաշտամունքին վերաբերող իրադարձություն։ Օրինակ, տեսեք, զորաց քարերը, որի մասին այդքան խոսվում է, իրականում զորաց քարերը մենհիրներ են, մենհիրների խումբ է, մենհիրների ամբողջություն է, որը իր ուղակի զուգահեռները Ֆրանսիայում կարող է ունենալ կամ Անգլիայում։ Զորաց քարերը մենհիրների ֆենոմենին է ուղակիորեն պատկանում։ Ֆունկցիոնալ տեսանկյունից նման է վիշապաքարին, երկուսն էլ սրբազան տարածքներ են նշում,
բայց արտահայտման ձևով էապես տարբեր են։ Նմանապես վիշապաքարը էապես տարբերվում է main հիրներից, որովհետև այն արդեն արձան է։ Եվ այս իմաստով վիշապաքարի այն ամենակարևոր հատկանիշը, որը արդեն սկսում է հանել հայկական լեռնաշխարից դուրս, դա վաղագույն արձան լինելն է, վաղագույն արձանային մշակույթ լինելն է։ Մշակույթ, ի վերջո, արվեստի գործ է, վրան ջանք է թափված, այսինքն մարդիկ մանրամասն փորձել են պատկերել այն, ինչ պատկերը իրենք ունեցել են իրենց մտքում։ Հետո գիտեք, վիշապաքարը կլոր քանդակ է։ Կլոր քանդակ նշանակում է, որ այն բոլոր կողմերից մշակված է և տեսանելիության դաշտ է ստեղծում բոլոր կողմերից, որ կողմից էլ դու մոտենաս կլոր քանդակին, այն տեսանելի է, այն ինչ-որ բան ունի ասելու, և սա ըստ էության ինչ-որ տեղ նաև տարածությունը, որում վիշապաքարը հանդես է գալիս, դարձնում է երրադիմենսիոնալ, և մարդիկ նրան մոտենում, նրան այցելում են տարբեր կողմերից։ Եվ բացի սրանից ես կուզենայի վիշապաքարի այդպես շատ կարևոր համաշխարհային նշանակության անդրադառնալ այն տեսանկյունից, որ ըստ էության վիշապաքարերը այն բացառիկ հուշարձաններն են, որոնք բարձր լեռնային գոտիներում են ի հայտ գալիս, պատկերացրեք ծովի մակերևույթից 3000 մետրի վրա, և աշխարհում շատ քիչ երկրներ կան, որոնք ունեն նմանատիպ լանդշաֆտներ ծովի մակերևույթից այդքան բարձր մակարդակի վրա։ Օրինակ հարավ-ամերիկյան երկրն անդերում գտնվող Բոլիվիա, Պերու եւ այլն, այնտեղ կան նմանատիպ հուշարձաններ բարձր լեռնային, բայց դրանք ըստ էության այդքան վաղ չեն, ոնց որ վիշապաքարերն են։ Հիմնականում անդերում հայտնի այդ բարձր լեռնային մշակույթներին բնորոշ հուշարձանները միջնադարյան են, անտիկ շրջանին են վերաբերում, չեն գնում նախապատմական գիր չունեցող հասարակություններ, և չեն նշանավորում այդպիսի մեծ սրբազան լանդշաֆտներ, ոնց որ վիշապաքարերը, և չեն կրկնվում այդքան հաճախ նմանատիպ տարածքներում, ստեղծելով յուրահատուկ, այսպես ասած, ինքնության դաշտեր։ Այս իմաստով ինքը համաշխարհային երևույթ է։ Հա, համաշխարհային երևույթ է, բայց կոնկրետ այս ձևը տեղայնացված է մեր մոտ։ Այո։ Եվ նաև դրա հետ կապված ես չեմ հիշում որտեղ եմ կարդացել, բայց միտեղ աչքովս ընկել է, որ ունենք նույնիսկ որոշակի նմուշներ, որոնք զուգահեռում են խաչքարերի հետ, հա, քրիստոնեական, այսինքն ավելի ուշ շրջանում բնականաբար արված, հա, կա նման բան, նշաններ։ Ասեմ, որ նախ մեր թիմը առաջինը չի, որ զբաղվում է վիշապաքարերով, վիշապաքարերի պատմությունը, ուսումնասիրության պատմությունը բավականին երկար է, և այս հարցին անդրադառնալիս ես առաջին հերթին ուզում եմ նշել Նիկողայոս Մարի անունը։ Նիկողայոս Մարը առաջին գիտնականն էր, ով զգաց վիշապաքարերի կարևորությունը և առաջին հետազոտությունները արեց մոտ 100 տարի առաջ, և այդ միտքը ըստ էության Մարին է պատկանում, որ խաչքարերը ծակել են վիշապաքարերից։ Մարը ասում էր, որ մենք հայկական կոթողային հուշարձաններում կարող ենք տեսնել որոշակի ժառանգականություն, սկսում էր վիշապաքարերից, գալիս էր ուրարտական կոթողները, պուլուսիները, հետո գնում էր վաղ հայկական, վաղ միջնադարյան կոթողները, խաչքարերը, նա այսպես էվոլյուցիոն զարգացում էր փորձում փնտրել։ Այսօրվա գիտական տվյալների տեսանկյունից կան բազմաթիվ շղթայի հատվածներ, որոնք դեռևս մենք չգիտենք, որպեսզի կարողանանք այդպիսի կապ ստեղծել, բայց այն, որ խաչքարը և վիշապաքարը մի տեսակ նույն տարածությունը նշող և նույն տրամաբանությամբ աշխատող կոթողներ են, դրանում կասկած չկա։ Կան վիշապաքարեր, որոնց դուք ետևից նայում եք, չեք տարբերում վիշապաքարը թե խաչքարը, մոտենում ես, նոր սկսում ես տարբերությունը տեսնել։ Էլ չեմ ասում, որ կան բազմաթիվ խաչքարեր, վիշապաքարեր, որոնք խաչքար են դարձվել միջնադարում, հատկապես
9-ից 11-12-րդ դարում է այդ գործընթացը գնացել։ Վիշապաքարերի խաչքարացման եւ մենք ունենք արձանագրություններ խաչքարերի վրա այդ թե ինչպես են այդ քարը տեղափոխել, բերել սրբազան, նոր սրբազան տարածքներ եւ նոր կյանք տվել։ Եվ մի տեսակ դրանում ոչ միայն կա հին հուշարձանը վերիմաստավորելու, այլ նաեւ ըստ էության նոր կյանք տալու տրամաբանություն։ Ասեմ նաև, որ կա այդպիսի ընդհանրապես մեկ դեպք, երբ որ վիշապաքարը դարձվել է ուրարտական կոթող, վրան էլ ուրարտական արձանագրությունն է, այո, Գառնիի ուրարտական արձանագրությունն է Արգիշտի առաջինի, որտեղ նա հիշատակում է այդ տարածքի գրավման մասին եւ զարմանալի է, որ այն արված է վիշապաքարի վրա։ Հիմա հարց է առաջանում. Արգիշտի առաջինը լեգիտիմացրել է այդ վիշապաքարը, թե պղծել է այն։ Հա։ Թե դրանով իր իշխանությունն է հաստատել այդ աստվածությանը պաշտողների նկատմամբ։ Սանք հարցեր են, որոնց շատ դժվար է պատասխանել։ Բայց մի բան պարզ է, որ կարևորել է, ինքը հասկացել է ինչքան կարևոր այո, այո։ Բանի հետ հուշարձանի հետ ինքը կապ ունի եւ հասկացել է, որ այն կարող է օգտագործել իր նպատակների համար, ոչ թե ուղղակի ոչնչացնել կամ անտեսել, այլ օգտագործել, վերարժեվորել, հա, եւ իր մեսիջը, այսպես կներեք, այս բառի համար դնել այդ հետո գիտեք գիր անելը, գիր թողելը նաեւ իշխանություն տարածելու ձև է։ Ես լեզվաբան չեմ, չեմ կարող ասել, թե գիր բառը ինչ կապ կարող է ունենալ գրավել բառուի հետ։ Գուցե եւ կապ կա, թող լեզվաբանները ասեն, բայց համենայն դեպս պատմական տեսանկյունից շատ մեծ կապ կարող է գոյություն ունենալ, որովհետեւ սովորաբար վաղ հասարակություններում իշխանավորները, իշխանությունները գրի միջոցով փորձել են տարածել իրենց իշխանությունը։ Ուրարտուն դրա փայլուն օրինակն է, եւ տվյալ պարագայում երբ ուրարտական արքան գիրը դնում է տեղական աստվածության արձանի վրա, դրանով ըստ էության մի կողմից գրավում է, իրոք գրավում է ոչ միայն տարածքը, այլև ներուժը, այո, հոգեոր ներուժը, բայց մյուս կողմից նաեւ երկխոսության մեջ է մտնում գրավված տարածքի բնակչության հետ։ Հա, չփոխարինելով, հենց այդ էի ասում, որ ինքը ոչ թե փոխարինում է իրանով, այլ փորձում է եղածը ադապտացնել եւ իր բանով։ Հա, եւ ես հիշում եմ, պարոն Միքայելի այդ բադալյան, որ խոսում էինք, ինքը ասում էր, որ սա մի տեսակ սամանների գծելու քաղաքականություն էր, այն տեղում, որտեղ ինքը թողնում էր արձանագրություն, ինքը փաստում էր, որ այստեղ է իմ սաման, այսինքն սամանների ինչ անձավ մտքովս, որ երբ որ ասում ենք, որ պաստորին 20-րդ դարի սկզբից են սկսել ուսումնասիրել, հա, վիշապների, բայց մենք պատմիչների մոտ հաստատ հանդիպում ենք այդ վիշապների մասին, պարզ է, մի քիչ ավելի այսպես առասպելաբանության Վահագնի պատմությունը, չգիտեմ, այնտեղ Տիգրան Երևանցյանի պատմությունը, չէ, այդ պայքար Աժդահակի հետ, որը վերջին աշու վիշապ էր, չէ, ասենք, հետաքրքիր է, որ միջև այդ մարդիկ միտե չեն փնտրել, միջև մարդիկ չեն մտածել, որ այն վիշապները, որի մասին արձանագրված են, իրենք նաև իրենց շուրջն են, էլի, չգիտեմ։ Գիտեք, մեր միջնադարյան աղբյուրներում իրոք 5-րդ դարից սկսած շատ լուրջ տեղեկություններ կան, եւ երբ ես նաև փորձում եի այդ միջնադարյան տվյալները հավաքել, հասկացա, որ սա առանձին աշխատանք է եւ պիտի հենց միջնադարի մասնագետ անի եւ հավատացեք, կարելի է ամբողջ մի դիսերտացիա գրել այդ թեմայով, սկսած աստվածաշնչի թարգմանիչներից, Եզնիկ Կողբացուց մինչեւ Գրիգոր Մագիստրոս, Վարդան Արևելցի, բազմաթիվ տեղեկություններ կան, որոնք համընկնում են։ Ես նույնիսկ կարող եմ ասել, որ հիշատակվում են այնպիսի տվյալներ, որոնց ուղղակիորեն կարելի է կապել լեռներում գտնվող արձանների հետ, վիշապների, ընդ որում այստեղ ասեմ մի վեճի մասին, որը վաղուց կա,
երբ այս կոթողները հայտնաբերվեցին 20-րդ դարի սկզբին, Մարի Սմիրնովի, Աշխարհբեկ Քալանթարի եւ մեր մյուս գիտնականների հետազոտության արժանացան, 40-ական թվականներին Մանուկ Աբեղյանը, գրականագետ, մի շատ կարևոր հարցադրումով հանդես եկավ, որի իմաստը հետևյալն էր, որ Մարը եւ իր դպրոցը վիշապ բարը եւ վիշապ հասկացությունը ուղղակիորեն նույնականացնում է պատմական վիշապների հետ, մինչդեռ պատմական վիշապները եւ այդ վիշապ քարակոթոմները իրար հետ ոչ մի կապ չունեն։ Սա Մանուկ Աբեղյանի միտքն էր։ Սա մի տարբերակ։ Ինձ համար որպես հնագետ, որը զբաղվում է նյութական մշակույթի խնդիրներով, այստեղ կարևորը ոչ թե բառն է, ոչ ոք չի կարող ասել, թե ՄԹԱ 3-րդ հազարամյակում այս կոթողները ինչպես են կոչվել, այլ երևույթը, այդ ֆենոմենը։ Մենք գիտենք իրականում, որ իրենք հանդես են գալիս դիցուկ բարձր լեռնային գոտիներում, կապված են ջրի հետ, կապված են աղբյուրների հետ, կապված են կայծակի հետ, հողի, հողմի եւ այլնի հետ, եւ նույն բանը ըստ էության առկա է եւ մեր աղբյուրներում եւ ժողովրդական մտածելակերպում, որը որ որոշակի կապ է ստեղծում, եւ անկախ նրանից նրանք կոչվել են այսպես թե այնպես, մենք տեսնում ենք այդ կապը, ես կարող եմ ասել զգում ենք այդ կապը, եւ որպես գիտնական փորձում ենք ցույց տալ կամ մերժել այդ կապը։ Համենայն դեպս իմ վերջին տարիների հետազոտությունները, մեր հետազոտությունները խոսում են այն մասին, որ այդ կապը իրոք կա։ Այդ կապը կա եւ ունի որոշակի հենք, անկախ նրանից, թե ինչպես են կոթողները կոչվել։ Եվ նաեւ ասեմ, որ մեր հայկական աղբյուրներում Եզնիկ Կողբացի Գրիգոր Մագիստրոս վիշապը, այո, ձուկ է, վիշապը նաեւ ցուլ է։ Մեր պատկերացումը վիշապի տարերքի մասին նույնիսկ շատ բնորոշ է մեր նոր ընկալումներին։ Հասկանալի է, դե ամեն դեպքում բարերը պայմանական են, մենք բար դնում ենք երևույթ նկարագրելու համար եւ ոչ թե հակառակը, երևույթը գալիս է բարով եւ մենք ուղղակի դա ոչ թե գրում ենք, դառնում ուղղակի ես հիշեցի, ասի կիսվեմ այդ իմ զգացումով, գոնե այդ զգայական մակարդակով ես էլ միշտ կապել եմ այն պատմական, այսպես առասպելական վիշապների հետ, վիշապաքարերը։ Նորից եթե գանք ուսումնասիրության դաշտ, կուզենամ մի նախագծի մասին մի քիչ խոսեք, որում դուք եկել եք ներգրաված եղել, այդ վիշապ նախագիծ, հա, վիշապ պրոյեկտ, ինչ է դա, եւ գիտեմ, որ դա միջազգային ինչ որ նախագիծ է։ Ուրեմն մինչ այդ հարցին պատասխանելը ասեմ, որ մեր հայ հնագետների մեջ հատկապես երևի չկա որևիցե հնագետ, ում այս թեման չհետաքրքրի։ Ինքը քանի որ շատ հետաքրքիր գայթակղիչ թեմա է, շատերն են հետաքրքրվել։ Ինձ էլ մինչև 2010 թվականը, 11 թվականը, երբ մենք սկսեցինք այս ծրագիրը, միշտ հետաքրքրել է այս թեման։ 2011 թվականին իմ ուսանողական ընկերները, որոնց ես ճանաչում եմ Գերմանիայից, Ալեքսանդրա Ջիլիբերտը, Պավոլ Հնիլան, ովքեր ամուսիններ են եւ մենք միասին ենք սովորել, աշխատում էին Սիրիայում, երբ այնտեղ պատերազմ սկսեց, իրենք ինձ նամակ գրեցին, ուզում ենք գալ Հայաստան աշխատել, ինչ թեմա կարող ես առաջարկել։ Ես մի քանի թեմաներ առաջարկեցին, Կիկլոպյան ամրոցների մասին, սրանա տարբեր խնդիրների ու նաև վիշապաքարերի մասին հիշատակեցի։ Իրենք մի քիչ խորացան, այդ ուսումնասիրեցին եւ այլն, եւ շատ հետաքրքրվեցին։ Բնական է, իստում ենք այն հետաքրքիր թեմա։ Եվ իրենք եկան Հայաստան եւ 2011 թվականից մենք միասին Հնայության եւ Ազգագրության ինստիտուտի, այն ժամանակ Բերլինի բաց համասարանի հետ միասին, ապա նաեւ Վենետիկի Կաֆոսկարի համասարանի հետ սկսեցինք մի ծրագիր, որի անունը հենց այդպես վիշապ ծրագիր անվանեցինք, եւ վերջին երկու ըստ էության 2011 թվականին սկսեցինք, 12 թվականին, երբ
հետախուզական աշխատանքներ էինք իրականացնում, դուրս եկանք մի տարածք Արագածի հարավային փեշերին, որը կոչվում է Կարմիր Սար կամ Տիրին Կատար, եւ այնտեղ ըստ էության մեր արշավախմբի ամենամեծ եւ անսպասելի հայտնագործությունը տեղի ունեցավ, որը ամբողջովին մեր ծրագրերը փոխեց մեկ օրում, որովհետեւ մենք հայտնվեցինք ծովի մակերևույթից մոտ 3000 մետրի վրա գտնվող մի գոտում, որտեղ 10 տարի աշխատանքների արդյունքում ի հայտ եկան 12 վիշապաքար եւ բաղականին հարուստ մշակութային լանդշաֆտ, այսինքն այնտեղ ոչ միայն վիշապաքար են, այլ տարբեր տիպի հուշարձաններ, եւ մենք 10 տարի է այնտեղ պեղումներ ենք իրականացնում, եւ այդ պեղումները շատ լուրջ արդյունքներ են տալիս միջազգային արշավախումբը, որին մասնակցում են ինչպես Հայաստանից, այնպես էլ տարբեր երկրներից եկած ուսանողներ, գիտնականներ, միջմասնագիտական տարբեր հետազոտություններ են արվում, բացի հնագիտությունից, գեոֆիզիկական, գեոքիմիական, մենք նաև մեր այստեղի մասնագետների հետ ենք, հայ մասնագետների հետ ենք աշխատում, հատկապես մեր երկրաբան գործընկերների հետ, որոնք շատ լուրջ հետազոտություններ են իրականացնում այնտեղ, տարատեսակ բազմապիսի հետազոտություններ են արվում, որի արդյունքում ավելի ու ավելի ենք փորձում հասկանալ վիշապաքար երևույթը։ Ընդհանուր առմամբ շատ հետաքրքիր արդյունքներ կան, որոնք մենք աստիճանաբար պատրաստում ենք հրատարակության։ Ընդհանրապես ասում են, այդ տեղանքն է շատ տպավորիչ, մի կողմից մասիսն է երևում, չէ՞, ճիշտ եմ պատկերացնում, մյուս կողմից Արագածի այդ Տիրին Կատարը, գիտեք, Տիրին Կատարը ըստ էության մինչ օրս մեզ հայտնի վիշապաքարերի ամենախոշոր կենտրոնն է, եւ դա էր պատճառը, որ մենք կենտրոնացանք եւ պեղումներ սկսեցինք իրականացնել հենց այդ տարածքում։ Այն հարթ տարածությունը, ինչպես ասացի, կրկես է եւ ունի նույն այդ ամֆիթատրոնի էֆեկտը, մի քանի կողմից փակ է, մի կողմից բաց է, եւ այդ բաց տարածությունը ուղղված է դեպի Արարատ, իսկ ետնակողմում Արագածն է։ Այսինքն այնտեղ մենք ունենք ջրի աղբյուրներ, ճահիճներ, ունենք 40 մոտ 40 հեկտարի վրա տարբեր տիպի հուշարձաններ, մասնավորապես, ինչպես արդեն ասացի, 12 վիշապաքար, տարբեր դամբարաններ, կրոմլեխներ, հսկայի տներ, ժայռապատկերներ, եւ այս ամենը միավորում է վիշապ երևույթը, որովհետեւ պիտի ասեմ, որ ի տարբերություն նախորդ հետազոտողների, մեզ համար վիշապաքարը մի երևույթ է, որին մենք փորձում ենք հեռվից մոտենալ։ Նախորդ հետազոտողները շատ մոտ տարածությունից են վիշապին դիտարկել, այսինքն վերցրել են վիշապաքարը, մենք, հա, հասկացա, մի առարկա, մի առարկա, մենք փորձում ենք հասկանալ այն տարածությունը, այն լանդշաֆտը, որում վիշապաքարը ի հայտ է գալիս, որպեսզի հետո վերադառնանք նրան։ Հիմնական տարբերությունը մեթոդի տեսանկյունից դա է, եւ փորձում ենք նրա միջավայրը հետազոտել, հասկանալու համար հենց իրեն դարձնում ենք մեր վերջին խնդիրը, թեև ենթագիտակցորեն մենք ձգտում ենք հենց որպես առաջնային հարց։ Թե մայ կենտրոնում ինքն է, հա, բայց իշ լինելով կենտրոն, ինքը ձևավորումը նաև այդ շուրջ եղած այդ ամբողջականությունը, հա, եւ նաև երբ որ այդ նոր սկսեցինք զրույցը, ասացի, որ իմ համար առօրյա նաև շատ բան է, որովհետեւ ամեն օր կարելի է հանդիպել, օրինակ Երևանում, եթե ասենք ես երիտասարդական մետրոյի կողքը զբոսնես, կտեսնես, գիտեմ, որ Երևանում մի քանիսը կան, բերվել են տարբեր տեղերից, եւ քանիսն են, հա, իմիջիալոտ 6-7 վիշապաքար կա Երևանում, ճարտարապետության թանգարանի Բաքում է, չէ, մեկը Երևանում, մատենադարանում երկուսը երկրորդ զանգվածում են, հա, նորքի զանգվածում, եւ մեկը ֆիզիկայի ինստիտուտի դիմաց է,
ֆիզիկայի ինստիտուտի ինստիտուտից մի քիչ վեր, մյուսը հրապարակի մետրոյի կողքն է, ճարտարապետության ինստիտուտի դիմացը, հա, էդտեղ եմ շատ հանդիպել, եւ բնականաբար մեկը երիտասարդական է, օղակաձև զբոսայգու մեջ, ոնց է գնահատում Երևան բերելու այդ նախաձեռնությունը, եւ ո՞ր թվական, եւ ո՞ր ասեմ, իրականում process-ը սկսվել է շատ վաղուց, վիշապաքարերի տեղափոխման միջնադարից։ Մենք միջնադարում ունենք նույնիսկ արձանագրություններով ֆիքսված 3-4 տեղափոխված վիշապաքարեր։ Խորհրդային շրջանում, ուրեմն 60-ական թվականներին, 1960-ականների սկզբին, որոշ ժամանակաշրջանի ընթացքում սկսվեց բարձր լեռնային գոտիների հետազոտությունը։ Դա կապված էր ինչպես ժայռապատկերների, այնպես էլ վիշապաքարերի հետ։ Եվ երբ մեր մասնագետները, ուրեմն, նորից այցելեցին վիշապաքարերի գոտիները, այնտեղ դրան տեսան դրանցից մի քանիսը, որոնք ուղղակի բացառիկ էին իրենց նշանակությամբ, եւ դրանք 60-ականների վերջերին տեղափոխվել են Երևան։ Դրանք հիմնականում տեղափոխվել են Գեղամալերներից երկու գոտուց, մեկը այսպես կոչված Վիշապներ կամ Աժդահայուրտ կոչված վայրն է, որը Գեղամալերների հարավային լանջերին է գտնվում, այդտեղից են բերված այդ Օղակաձև այգու վիշապաքարը, Մատենադարանի վիշապաքարը, բերված է մի քիչ ավելի վեր գտնվող Գեղարդալիճ կոչված տարածքից, եւ այդտեղից է բերված նաեւ Սարդարապատի վիշապաքարը, Սարդարապատի թանգարանի դիմաց դրված վիշապաքարը, որը նախապես բերվել է Երևան, հետո տարվել է այնտեղ, ասեմ, որ այդ վիշապաքարը մինչև Ամերիկա հասել են, մինչև Լոս Անջելես, մինչև Բերլին ցուցահանդեսներին են մասնակցել, հետո ետ են նորից եկել։ Սկզբնական շրջանում գաղափարը եղել է այն, որ բերենք այս հուշարձաններից գոնե ամենակարևորները, որտեղ իրենք գտնվում են շատ հեռու, մարդկային հասանելիությունից շատ հեռու, եւ կարող են վտանգվել։ Այսինքն մարդկային հասանելիությունը կարող է եւ օգնել հուշարձանի պահպանությանը եւ վտանգել, բայց իրոք մեծ վտանգներ կան այդ հուշարձանների համար, նրանց մեծ մասի տակ փորվում է որպես կանոն, մի զգալի մասը կոտրվում է։ Մենք բազմիցս այդպիսի դեպքերի առնչվել ենք, վիշապաքարից մեկը, որը մարն է հայտնաբերել 1910 թվականին, այսպես կոչված ուխտու ակունք դավագյոզի է այսօր կոչվում այդ շրջանը, Գեղամա լեռներում, ուղղակի 5 մետրանոց վիշապաքարը բաժանված էր մոտ 6-7 մասի, պատկերացրեք, այդպիսի դեպքեր կան։ Սկզբնական շրջանում ես անձամբ խիստ քննադատում էի այդ տեղափոխումները, որովհետև հուշարձանները պիտի գտնվեն իրենց սկզբնական տեղում, այնտեղ են իրենք ապրում։ Եթե ինչպես դուք մի քիչ առաջ ներկայացրեք, ինքը ընդհանուր տարածքի համար ստեղծված է, միջավայրը կարևոր։ Միջավայրում են իրենք ապրում, հենց միջավայրից հանում ես, ինքը մեռնում է։ Բայց տեղափոխողները մասնավորապես փորձել են նաև դրանով վերականգնել ինչ-որտեղ միջավայրեր, օրինակ նույն Օղակաձև այգու տարածքը, եթե վերցնենք, ջրային միջավայրը եւ այլն, դրախտային միջավայրում են բերել, տեղադրել, որպեսզի երկրորդ կյանք տան, այսինքն չեն տարել դրել թանգարանի մեջ։ Եվ սկզբնական շրջանում ես ինքս խիստ քննադատում էի այդ ամենը, բայց ինչպես ասում են, նաով քննադատում է վերջում ինքն է նույն բանը գործում, եւ կոնկրետ Էրեբունի թանգարանի դիմաց այսօր տեղադրված վիշապաքարի տեղափոխողների տեղափոխման գաղափարը իմն է, եւ սա գուցե նաեւ իմ մեղքն է, բայց այդ մեղքը ունի որոշակի արդարացում փրկելու մի բացառիկ վիշապաքար, որը բաժանված էր 4-5 մասի, եւ որը մենք փորձել ենք մեր հուշարձանապահպան մարմինների հետ վերականգնել, եւ գոնե ինչ-որ ժամանակով
պահպանել, բայց ես չեմ կորցնում իմ հույսը, որ ինչպես այդ վիշապաքարը, այնպես էլ մնացած վիշապաքարերը, ինչ որ մի օր կտեղափոխվեն իրենց նախնական տեղը, որովհետև միայն այդտեղ իրենք կարող են մշտապես ապրել։ Ես նաև կուզենայի ասել, որ վիշապաքարերի մեծագույն մասի, եթե ոչ չաս, եթե չասեմ 100%, գոնե 99% տեղադրությունները բոլոր տեղափոխվածների մենք ճշտել ենք, գտել ենք հնարավորինս բոլոր տեղափոխողներին, իրենց բարձրացրել ենք վերև, ցույց են տվել որտեղից են տեղափոխվել այդ հուշարձանները, ընդհանուր առմամբ կամ մոտ 20 տեղափոխված վիշապաքար Հայաստանում, և եթե ինչ-որ մի օր լինի այդպիսի հնարավորություն, մենք կարող ենք բոլորն էլ բարձրացնել վերև և դնել իրենց իսկական տեղում, բայց պիտի նաև ասեմ, որ որոշ դեպքերում նման տեղափոխումները չակերտներում անհնարին են թվում, որովհետև դրանք ունեն արդեն իրենց երկրորդ կյանքը, օրինակ ես գիտեմ երկու վիշապաքար, որոնք գերեզմանակարեր են այսօր, և այդ գերեզմանակարերը ոչ մի կերպ հնարավոր չէ, այսինքն ճիշտ ասած ինչ որ մասնավոր անձինք, մասնավոր անձինք վերցրել են իրենց ընտանեկան գերեզմանակար են դարձրել, և իրենց համար դա սրբություն է, և պատկերացրեք, մենք փորձել ենք, մենք առաջարկել ենք ամեն ինչ, նույնը պատրաստել տեղադրել, պատրաստել մեկ այլ բոլոր հնարավոր միջոցներով, բայց իրենք չեն ուզում, այսպես ասած, ընդհատել այն հիշողության դաշտը, որը որ կապված է այդ քարի հետ, որտեղ քարը կապում է իրենց նախնիների հետ, և այստեղ ինքը երկրորդ կյանք է ստացել, և երկրորդ կյանքը արդեն չես կարողանում խլել, և այստեղ մի քանի վիշապաքարեր կան, որոնք նույնիսկ բերել կանգնեցրել են առանց իմանալու, որ վիշապաքար է, նոր ծեսեր են կատարել նրանց առաջ, օրինակ այդպիսի մի վիշապաքար կա Բյուրականում, 17 ընկերներ են եղել, 17 երբ որ տեղափոխել են Արագածի Սև լճի, մոտավորապես Սև լճի կամ Քարե լճի կողմերից վիշապաքարը տեղափոխել են Բյուրական, պատվանդան են արել, վիշապաքարը ճիշտ ձևով կանգնեցրել են, և դրա տակ փորել են որոշակի մի տեղ, որտեղ տեղադրել են իրենց բոլորի անուններով մի շիշ, երթվելով, որ սա իրենք և իրենց սերունդները անընդհատ պիտի այստեղ այցելեն, նստեն, հիշեն, ուտեն, խմեն, ու ես մենք կարողացել ենք նույնիսկ նկարներ հայթայթել, թե ինչպես են իրենք այդ, այսպես ասած, նոր ծեսերը իրականացրել, այսինքն ինքը երկրորդ կյանք է ստացել, և հիմա այնտեղից դա տեղափոխել հանելը արդեն երկրորդ հարվածն է, երկրորդ կյանքի ընդդատում կնի, որում ասեմ նաև, որ ջավախքում այդ երևույթը շատ ավելի հետաքրքիր է, այն իմաստով, որ այնտեղ այնպիսի տպավորություն է, որ վիշապաքարը երբեք հողի տակ չեն էլ անցել, նաև մի օրինակ բերեմ, Գանձայում, Գանձա գյուղում կա մի վիշապաքար, իդեպ Գանձան, այսինքն անընդհատական այդպես կանգնած մնացել, Գանձայի վիշապաքարը կանգնած է իմ պատկերացմամբ իր նախնական տեղում, որովհետև որոշակի մեծ բլուրի վրա է, ըստ էության դա որոշակի թումբ է, դամբանաթումբ է, թե ինչ է, անունը եղել է Սուրբ Սարգիս, այսինքն հայերը մոտ 150 տարի այդ անունը հայտնի է, քարի անունը Սուրբ Սարգիս է, հետո վերջերս եկել երազ տեսնելու արդյունքում վրան մատուռ են կառուցել, մատուռը ստացել է Սուրբ Սարգիս անունը, այսինքն տվյալ դեպքում ինքը քարը երկրորդ կյանքն է ստացել, և եթե դու գնաս և այդ մատուռը ասես դու բերել ես մատուռը պատմական հուշարձանի վրա ես կառուցել, պատմական հուշարձան հասկացությունը մեր գիտնականների կամ պետության կողմից տրված հասկացություն է, բայց կան ժողովրդի կողմից տրված և ժողովրդի կողմից ընկալված հասկացություններ և երևույթներ,
եւ դրանք կոնֆլիկտի մեջ են մտնում իրար հետ, երբ գիտնականը փորձում է ռացիոնալ կերպով բացատրություններ տալ։ Եվ սա նաեւ հետաքրքիր դաշտ է այն տեսանկյունից, որ ռացիոնալը եւ իռացիոնալը իրար հանդիպում են վիշապաքարի շուրջ, եւ շատ դեպքերում ես ինքս տեղիք եմ տալիս ընտրելով իռացիոնալը, որովհետև ի վերջո այդ հիշողության կրողը սովորական ժողովուրդն է, եւ մենք շատ բաներ փորձում ենք արհեստականորեն կարգավորել, արհեստականորեն դարձնել այնպիսին, ինչպիսին մենք ենք ուզում այսօր։ Այո, հենց այսօր, որովհետև պատմականորեն ինքը տարբեր փուլերում է ապրել, տարբեր տրանսֆորմացիաներ է ապրել, տարբեր, մենք չգիտենք, միգուցե միջնադարում էլի դրանցից ինչ-որ մի մասը ուրիշ ինչ-որ նպատակով են օգտագործվել, հետո նորից հողի տակ են հայտնվել։ Մի խոսքով, այսինքն ես լրիվ համաձայն եմ ձեր հետ, որ այդ կենթանի պատմությունը, որը ինքնաբերաբար առանց մեր միջամտությամբ տեղի ունենում մեր աչքի առաջ ձևավորում է, ինքը իհարկե գոյության իրավունք ունի նույն այնքան, ինչքան որ մենք ենք պատկերացնում իր զարգացումը։ Եվ մի բան էլ կուզենայի հավելել ձեր ասացին, որ ճիշտ ես էլ միշտ մտածել եմ, արդյոք ճիշտ է Երևան բերել այդ վիշապաքարը, բայց մյուս կողմից կոնկրետ իմ գիտելիքը վիշապաքարից, նույնիսկ այդ այսպես երիտասարդ տարիներում նույնիսկ չէի այսպես հետաքրքրվում կամ չէի ընտրել պատմությունը որպես մասնագիտություն, եկել է հենց նրանց, որ ես Երևանում դա տեսել եմ, եւ պատկերացրեք, քանի հազարավոր երեխաներ իր ծնողների հետ կանցնեն այդ վիշապաքարի կողքով, կհարցնեն սա ինչ է, եւ ծնողները, ես հուսով եմ, կունենան պատասխաններ եւ կպատմեն եւ կբացատրեն, եւ դա մի տեսակ ձևավորում է այսօրվա լանդշաֆտը, այսօրվա ինքնությունը, կապումը այդ նույն երեխաներին ենթագիտակցորեն այդ հազարամյակներ առաջ դրված քարերի հետ, որոնք եւ այդ ինքնության շխտան շարունակի նաեւ այսօր, եւ այդ առումով կարծում եմ, որ հա երևի հա ինչ որ տեղ արտարածված է, դա ինչ որ տեղ նաև քաղաքային պրոֆան տարածքները նորից սակրալ սրբազան դարձնելու ձև է, եթե դա արվում է իրոք տրամաբանորեն, եթե դա արվում է ճաշակով կամ հնարավորինս չփչացնելով իրական միջավայրը, ինչ որ տեղ կարող է արդարացվել, բայց այստեղ մի փոքր խնդիր կա, որ եթե հուշարձան է տեղափոխվում, այն նախապես պետք է տեղում ուսումնասիրվի, նոր տեղափոխվի, այդ ուսումնասիրությունը տեղի չի ունենում, սա է ավելի մեծ խնդիր։ Ես պիտի ասեմ, օրինակ կոնկրետ Էրեբունի թանգարանի դիմաց դրված վիշապաքարի մասին, մենք այդ վիշապաքարը հայտնաբերել ենք 2018 թվականին, մինչ այդ հայտնի չի եղել, այն բացառիկ էր ինչով, որ 5 գլխանի վիշապ էր, այսինքն մորթած մարմինն է վիշապաքարի 5 գլխով, 5 գլխանի ցուլով, ու դեպի որը մոտ 200 մետրանոց ճանապարհ է գնում, այսինքն եթե մենք հայտնվում ենք այդ տարածքում, դու հայտնվում ես մի տեսակ այլ ժամանակում, դու հեքիաթում ես հայտնվում։ Եվ պատկերացրեք, 2018 թվականից հետո մենք անընդհատ այցելել ենք, անընդհատ մոտեցել ենք այդ վիշապաքարին, տարբեր ձևով հետազոտել ենք, եւ մինչեւ տեղափոխելը նրա տակ ընդհանրապես ոչինչ չէր մնացել, ամեն ինչ թալանվել էր, այսինքն ուզում եմ ասել, եւ նաեւ կոտրվել էին որոշակի հատվածներ, կամ մենք պետք է ունենանք միջոցներ, որպեսզի կարողանանք տեղում այդ տարածքները պահպանել, կամ մենք պետք է մտածենք դրանց փրկելու մասին, շատ դժվար է դրանց փրկելը, ավելի վատ տարբերակ է, բայց ժամանակավոր լուծում է, եւ երբ որ մենք կարողանանք իրոք Հայաստանում զարգացնել այնպիսի տուրիզմ, որը որ մեզ նաեւ հնարավորություն կընձեռի բարձր լեռնային գոտիներ բարձրանալ, մարդկանց ցույց տալ, այդ ամեն ինչը բնականաբար պետք է բոլորը յետ տանել։ Հա, շատ հետաքրքիր թեմա է, անսպառ անհուն թեմա է, բայց քանի որ մեր ժամանակը արդեն մոտենում է ավարտին, ես Արսեն ջան, երկու հարց ունեմ, որ միշտ տալիս եմ հյուրերին, կոնկրետ թեմային չի վերաբերվում, բայց ինչու պատմություն, ինչու զբաղվել պատմությամբ, սա այս հարցն է, որը
մեր գոնե այսօրվա երիտասարդ ցերունդը միշտ այդ հարցը ինձ տալիս է, եւ ես էլ փորձում եմ իհարկե բացատրեմ, փորձում եմ իմ պատասխանները գտնեմ, բայց կուզենայի, որ դուք կիսվեիք ձեր այսպես մտքերով, ինչու զբաղվել պատմությամբ, ինչու ուսումնասիրել պատմությունը մեր 21-րդ դարում։ Գիտեք, պատմությունը ինձ համար ուղղակիորեն կապվում է ինքնության հետ։ Օրինակ, ես իմ օրինակը կարող եմ բերել, մինչև 1988 թիվը, երբ որ սկսվեց Արցախյան շարժումը, այն ժամանակ ես 12-13 տարեկան տղա էի, բացարձակ այլ հետաքրքրություններով, ոչ մի էական հետաքրքրություն պատմության նկատմամբ չունեի կամ գիտելիքի, բայց երբ հայտնվեցի ազատության հրապարակում, երբ այդ այսպես ասած կոլեկտիվ անգիտակցականին հասու դարձա, այդ ամեն ինչ ինձ փոխեց։ Ես այնտեղ ինձ հարց տվեցի, ընդհանրապես ով եմ ես, ով է իմ տեսակը, որտեղից եմ ես գալիս, ու այդ հարցերը ինձ տարան դեպի գրքեր։ Նաև հորս խորհրդով եւ օգնությամբ ես գնացի, այսպես ասած, իրականությունը գերադասեցի, ավելի շուտ զուգահեռ իրականությունը գերադասեցի բուն իրականությունից, փորձելով այդ հարցի պատասխանը գտնել։ Հիմա, երբ որ ես մտածում եմ ընդհանրապես այդ խնդրի մասին, ինչու պատմություն, այն ուղղակիորեն ինքնության հետ է կապվում, եւ անհատի ինքնության, եւ տեսակի ինքնության հետ։ Տեսեք, ես միշտ այդ օրինակն եմ բերում, երբ մենք ինչ-որ տեղ ենք գնում, վերջում վերադառնում ենք տուն, վերադառնում ենք մեր ընտանիքը, մեր հարազատների մոտ։ Այդ վերադարձը ինքնությունն է։ Եթե մենք ինքնություն չունենք, մենք դուրս կգանք ու այլևս ետ չենք վերադառնա։ Այսինքն, այդ վերադարձն է ապահովում ինքնությունը, երբ որ դու գիտես ուր ես հետ գնում։ Ես գնում եմ իմ ընտանիքը, ես գնում եմ իմ երկիրը, որը իմ կենսատարածքն է, այնտեղ եմ ես ինձ լավ զգում, այնտեղ եմ ինձ ես զգում այնպես, ինչպես որ վիշապը լեռներում, այսպես ասած։ Այդ վերադարձն է ապահովում։ Պատմությունը յուրաքանչյուր մարդու և յուրաքանչյուր ժողովրդի համար ապահովում է իր վերադարձը։ Եթե չկա պատմություն, եթե չկա պատմական մտածելակերպ որևէ տեսակի մեջ, այդ տեսակը դառնում է, այդ մատովի լեզվով ասած, մանկուրտ։ Մանկուրտ, այո։ Մանկուրտ է դառնում, նա ոչինչ չունի, հիշողություն չունի, նա ոչ միայն անձնական հիշողություն, այլ կոլեկտիվ, ընդհանրական, իր տեսակին վերաբերող հիշողություն չունի, հետևապես չունի նաև նպատակ։ Այդ վիշապաքարերը ըստ էության են արձաններն են, որոնք այդ ինքնությունը եւ նպատակը սահմանում են այն տեսակի համար, որոնք վիշապների դարաշրջանում ապրել են մեր այս շրջանում։ Եվ նրանց համար, ովքեր որ այն երիտասարդների, ովքեր որ կընտրեն պատմությունը, ես կարող եմ ասել, որ իրենք ընտրում են շատ հետաքրքիր մի բնագավառ, որը որ իրենց ապահովում է այդ վերադարձը։ Շատ շատ տպավորիչ համատություն էր դուրս գալու եւ այլևս չվերադառնալու կամ վերադառնալու ճանապարհը չգտնելու հետ։ Ես ճիշտ ասած շատ տպավորված եմ եւ նույնպես կօգտագործեմ ձեր թույլտվությամբ այդ ասածը։ Եվ երկրորդ հարցեր ունեի, բայց ոնց որ առաջի հարցով պատասխանեցիք, ինչու դուք կոնկրետ ընտրեցիք պատմությունը, պաստորեն 88 թիվը, հա։ Այո, 88 թվականը ինձ համար շատ կարեւոր ժամանակաշրջաններ, ընդ որում ասեմ, երբ 88 թվականին ես անընդհատ գնում մասնակցում էի ցույցերին, ես զգում էի, թե ինչպես եմ ես փոխվում, եւ երազում էի, երբ պիտի դառնամ 16 տարեկան, որ ինչ որ քաղաքական կուսակցություն մտնեմ եւ զբաղվեմ մեր կարեւոր ազգի խնդիրներով։ Բայց հետո, ինչքան ես խորացա, ինչքան ավելի, այսպես ասած, այդ պատմության զուգահեռ աշխարհում խորացա, այնքան զգացի, որ այդ զուգահեռ աշխարհը շատ ավելի արժեքավոր է,
քան այն աշխարհը, որը շատ ավելի մակերեսային է, եւ պատմությունը ինքը տալիս է այդ խորությունը, եւ դու կարող ես նաեւ ինքդ քո աշխարհը ստեղծել։ Մանավանդ նու ինչու ես հնագիտությունը ընտրեցի, մասնարարպես ինչ, որովհետեւ այնտեղ այդ ընտրության իրավունքը շատ մեծ է։ Դու հնագիտությունը ինչ որտեղ նմանվում է արվեստին, դու նաև սուբյեկտիվ ես։ Ոչ միայն նկարագրում ես, դու նաև ունես սուբյեկտիվ մեկնությունների մի շատ մեծ դաշտ, եւ դու նկարում ես քո նկարը ըստ էության քո պատկերացումների համաձայն։ Բայց այնքան ինչքան որ դու ձգտում ես դեպի օբյեկտիվը, այնքան ձգտում ես դեպի գիտությունը, ինչքան սուբյեկտիվը դեպի արվեստը, եւ այդ տատանումները ավելի հետաքրքիր են դարձնում քո գործունեությունը։ Եվ այս իմաստով իմ կոնկրետ ընտրությունը պատմության կամ հնագիտության ընտրություններ նաեւ սեփական տեսակի, որտեղ մենք բոլորս որպես մարդ ինչ-որ տեսակների ենք պատկանում, եւ մեր գերխնդիրն է գտնել, թե որտեղ ենք մենք մեզ լավ զգում։ Եվ եթե մենք գտնում ենք այն միջավայրը, այնտեղ մենք երջանիկ ենք զգում։ Օրինակ, ես ինձ երջանիկ եմ զգում լեռներում, պեղումների ժամանակ այդ կրկեսի մեջ։ Եվ երբ որ մենք զբաղվում ենք վիշապներով, վիշապաքարերով, մենք ըստ էության խաղում ենք ժամանակի հետ, եւ այդ խաղի մեջ նաեւ կորցնում ենք ժամանակը, իսկ այդ ժամանակը կորցնելու մեջ մենք դառնում ենք երջանիկ։ Հա, շատ իարք է երջանկությունը, երբ որ դու զբաղվում ես մի աշխատանքով, որը իրականում աշխատանք էլ չի, մի բան է, որից դու հաճույք ես զգում, մի բան է, որը դու ոչ թե պարտավորված ես անել, այլ դու միգուցե քո ազատ ժամանակն էլ դրանով կզբաղվես, եւ դու նույնիսկ առանց մի հատ վատբանկ ասեմ իհարկե վարձատրության է դա կանես, որովհետև դա քոնն է եւ դու սիրում ես դա։ Շատ շնորհակալ եմ Արսեն ջան, չափազանց հետաքրքիր զրույց էր եւ իմ համար շատ այսպես կարևոր, որովհետև ես էլ միշտ, երբ որ խոսում եմ պատմության կարևորության մասին, շեշտում եմ հենց ինքնության բաղադրիչը։ Պատմությունը դա ինքնություն է, դա ձևավորում է մեզ որպես մարդ, ձևավորում է մեզ որպես հանրույթ, եւ նաեւ փորձում է ցույց տալ, թե ինչու ի վերջո լինել հայ, որովհետև այսօրվա աշխարհում այսպես բազմազան ընտրությունների հնարավորություններում, եթե դու չգիտես քո պատմությունը, դու չես արժևորում քո պատմությունը, ապա դու այդ ինքնության պատասխանը չես կարող տաս, չես կարող պատասխանես ինչու ընտրել, ինչու մնալ հայ։ Եվ կարծում եմ, որ շատ հետաքրքիր զրույց ունենք, եւ նաեւ եթե ունես ավելացնելու բան, հա, իհարկե, համատեքստում, եթե կարելի ասեմ, իրականում շատ հաճախ մենք տարբերություններ ենք փորձում, արհեստական տարբերություններ ենք փորձում ստեղծել ինքնության կամ ազգայինի եւ համամարտկայինի միջև։ Ես ուզում եմ ասել, որ դրանցում տարբերություն չկա, մեկը մյուսի շարունակությունն է, եւ ելի ես միշտ այս օրինակը բերում եմ, Կոմիտասի երաշտությունը։ Կոմիտասի երաշտությունը ամբողջովին վերարտադրում է մեր լանդշաֆտը, մեր բնավորությունը, մեր տարածությունը, ժամանակի մեր ընկալումը, հայկական հասարակությունը, գյուղը եւ այլն եւ այլն, բայց այն հասկանալի է բոլորի համար, գերմանացու համար, ֆրանսիացու համար, այսինքն ինքը ծնվում է այդ արժեքը, տվյալ դեպքում Կոմիտասի երաշտությունը ծնվում է տիպիկ հողում եւ ջրում, բայց բարձրանում է այնքան, որ տեսանելի ու լսելի է դառնում մնացածի համար։ Եվ սա այն ամենակարևոր հատկանիշն է, որը որ բնորոշում է արժեքը, այսինքն արժեքը առաջին հերթին կարող է լինել որպես այդպիսին, եթե այն ունի զարգացում, մի տեղից սկսում է եւ մի այլ տեղ դառնում է իրական արժեք։ Այո, եւ այդ ինքը իհարկե դառնում է համամարտկային, բայց համամարտկային է դառնում նաեւ այն պատճառով, որ ինքը յուրահատուկ է, ինքը տարբերվում է, ինքը նմանը չի այլին, եւ դա է իր արժեքը, եւ դա է, որ այդ համամարտկային, այսպես գանձարանի լցված մի առանցին, այսպես գույն է, մի առանցին ներբերանգ է, մի առանցին փայլ է, որ ի վերջո ստեղծում է այս համաշխարային ժառանգությունը, որը իհարկե համաշխարային արժեք է։
Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն շատ այս հնարավորության համար։